Շնորհակալություն։ Նախ մի քանի օր առաջ Ստամբուլում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարեց, ուշագրավ հայտարարություն արեց, որ Ադրբեջանը խանգարում է հայ-թուրքական հարաբերությունների զարգացմանը կամ սահմանի բացմանը։ Սա ձեզ հետ համաձայնեցված հայտարարություն էր, թե Սիմոնյանը ինքն էր որոշել այդպիսի հայտարարությամբ հանդես գալ եւ արդյոք չի սա խաթարում կամ չի հակառակվում ձեր, այսպես ասած, խաղաղության սրտիկներին եւ այն թեզերին, որ դուք հռչակել եք։ Եվ երկրորդը, ես ճիշտն ասած անհարմար եմ զգում անձնական բնույթի թեմաներ շոշափել, բայց քանի որ դուք, ձեր ընտանիքը թույլ եք տալիս ձեր անձնական կյանքը, ընտանեկան կյանքը այսպես մեծ մասամբ սփռել եք հանրության առջև եւ քննարկման առարկա եք դարձնում, դրա համար ինձ թույլ եմ տալիս նաև որոշակիորեն այդպիսի հարց շոշափել, հատկապես վերջին իրադարձություններից հետո։ Երբ որ մոտ 1-1.5 ամիս առաջ ձեր կինը Աննա Հակոբյանը հայտարարեց, որ բաժանվել է ձեզանից, դա շատ քննարկվեց, ես էլ ձեզ անկեղծ եմ ասում, լրիվ սրտանց շնորհավորեցի, որովհետև կարծեցի գուցե դա երջանկության մի ձև է, դուք էլ նեղսրտեցիք, սրտից դարդ էր եղել։ Հիմա, երբ որ ու մարդիկ, ի դեպ, կոմենտներում գրում են, որ ասում են, սա թատրոն է, տեսնես այս զույգը ինչ է ասում, հիմա որտեղ է ֆռսնում մեզ, երբ որ տեսանք, որ Աննա Հակոբյանը նախ ձեր կադրում է երևում, այսինքն վերադարձել է կառավարական ամառանոց, հետո ձեզ հետ շրջում է Գյումրիում, էլի մարդիկ նորից վերա ձևակերպեցին այդ նույն հարցը, որ տեսեք, որ ասում ենք թատրոն է, ուրեմն թատրոն է, փաստորեն թատրոն է։ Հիմա եթե դուք ձեր նույնիսկ ընտանեկան դրաման եք կեղծում, բա մնացածին ոնց հավատա մարդիկ։ Ի վերջո դուք բաժանվել եք, թե վերամիավորվել եք Աննա Հակոբյանի հետ, ինչպես կմեկնաբանեք սա, դուք չդիմացաք առանց Աննայի, Աննա Հակոբյանը չդիմացավ առանց ձեզ, ժպտացիք, ռոմանտիկա կա մեջը, առանց ձեզ, առանց իշխանության, ձեր իշխանության, առանց անվտանգության, առանց այն թանկարժեք Lexus-ի, որ իր համար էր գնվել, ի դեպ, որի ապօրինի փակցված պլյոնկաները իմ շնորհիվ հանվեցին վրայից, ինչը լավ է։ Ինչը վերամիավորեց ձեզ, եթե միավորել եք։ Անկեղծ եմ ասում, ես միայն ուրախ եմ, որ բոլոր սիրող սրտերը միավորվեն, նույնիսկ իրար ատող, այս ավարտում եմ ելույթս, նույնիսկ իրար ատող ընդդիմությունը թող միավորվի, օրինակ Միշիկենքո Քոչարյան մեռան իրար միս ուտելով, թող միավորվեն, մի քիչ էլ իրանց մոտ ռոմանտիկա առաջանա, բայց նույնիսկ դուք ձեր այս ընտանեկան հարցերն եք փաստորեն կեղծում եւ մարդկանց, չգիտեմ, փոխության մեջ դնում։ Հիմա միավորվել եք, թե չեք միավորվել։ Շնորհավոր եմ նորից միավորման կապակցությամբ, թե ինչ անեմ։ Կարող նույնիսկ աշկալուստան տալ, կոնյակ բան-բաներ կան։ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների վերաբերյալ ուշադիր հետևողները եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի հրապարակային հայտարարություններին կարող են անել որոշակի հետևություններ։ Այդ հետևությունները ինչքանով շատ ուղիղ կձևակերպեն, ինչքանով դիվանագիտական ճանապարհներով կձևակերպեն, դա արդեն երկրորդ խնդիրն է, եւ կարծում եմ այդտեղ լրացուցիչ մեկնաբանության անհրաժեշտություն չկա։ Ինչ գիտեք ինչ, պետք չի որ ամեն ինչ ինձ հետ համաձայնեցված լինի։ Ազգային ժողովի նախագահ բարձրաստիճան պաշտոնյա է, կարող է դիրքորոշումներ, տպավորություններ արտահայտել եւ ձևակերպումներ անել։ Իմ ընկալումը այն նրա շրջանակում է, ինչ որ ասացի։ Ինչ վերաբերվում է մեր ընտանիքի հետ կապված իրադրությանը, իրական կյանքը շատ ավելի բարդ է, քան թատրոնը։ Եթե չգիտեք, համոզված եմ, եթե մինչև հիմա չեք համոզվել դրանում, ձեր հետագա կյանքում անպայման կհամոզվեք։ Երբ որ Աննան հայտարարություն արեց, ես հայտարարեցի, որ հարգանքով եմ վերաբերվում այդ որոշմանը, բայց չհայտարարեցի, որ ես հաշտ եմ այդ որոշման հետ, եւ ես բնականաբար այդ տրամաբանությամբ նաև ջանքեր եմ գործադրել, որպեսզի ձեր ասած իրադարձությունը տեղի ունենա, եւ ուրախ եմ, որ դա տեղի է ունենում, եւ ուրախ եմ, որ եւս մեկ շանս ունեմ, որպեսզի մեր ընտանիքը պահպանվի։